Barevses Polorit, bonjour à toutes et à tous. Je suis très heureux de vous saluer aussi nombreuses et aussi nombreux pour cette conférence de presse à l'occasion de 3 anniversaires et de l'arrivée du Beaujolais nouveau en Arménie. Je suis très heureux de saluer à cette occasion Monsieur Léon Bagdassarian, qui est le président tout à la fois de l'agence Saberatur Sevan, mais aussi président de l'Hôtel Europe, ainsi que de l'agence Executive Travel, l'agent général de vente d'Air France KLM. Exclusive Travel, avia ուրեմն փոխադրումների դոկտորի իրականացնող Air France եւ KLM, այդ երկու միավորված ձեռնարկությունների ուրեմն գործադիր տնօրեն։ Et je suis tout aussi heureux de saluer M. Varoujan Sarkian, qui est le directeur général de l'agence Saberatur Sevan et qui est, pour le dire de façon résumée, un peu le pionnier de cette aventure de rapprochement de la France et de l'Arménie. Ողջունում եմ նաև այստեղ ներկա գտնվող պարոն Վարուժան Սարգսյանին, ասեմ, որ գլխավորում է Saberatur ուրեմն Sevan գործակալությունը եւ եթե ամփոփեմ այս ամենը, երևի թե ասեմ այսօրվա ուրեմն մեզ սպասվող ուրեմն գործունեության եւ ընդհանրապես միջոցառման ուրեմն ինչ ասեմ պիոներներից մեկն է հանդիսանում, ինչ որ միտեղ մենք դրան ենք նաեւ պարտական այսօրվա այս իրադարձություններով. Parce que c'est bien d'une aventure qu'il s'agit, qui a pris son départ, voici maintenant plus de 40 ans, quand Varoujan Sarkisyan a créé l'agence Sevan à Lyon. Սա ինչ որ միտեղ արկածի ուրեմն հետ համահավասար կարելի է համարել որպես գործունեություն, ինչու, որովհետև հավասիկ արդեն 40 տարի առաջ պարոն ուրեմն Վարուժան Սարգսյանը ստանձնեց Saberatur Sevan կազմակերպության այդ ստեղծման հիմնադրման ողջ գործընթացը. Il encouragera Léon Bagdassarian à créer l'agence Saberatur et les deux uniront bientôt leurs efforts pour rapprocher l'Arménie de la France et faciliter la visite de Français de plus en plus nombreux dans ce pays. Այն աստիճանի արկածախնդրություն, որ իսկապես ավարտվեց այն իրողությամբ, որ այդ ուրեմն ցանկությամբ վարակեց պարոն Սարգսյանը նաև պարոն Բաղդասարյանին այն աստիճանի, որ այս երկու գուտերնարկությունները միավորեցին իրենց ուժերը եւ ջանք չխնայեցին, որպեսզի ել ավելի նպաստեն Հայաստան-Ֆրանսիա կապերի մերձեցման ու խտացման. C'est tout à la fois d'une entreprise qu'il s'agit, d'un pari sur l'avenir et je crois qu'on peut le dire d'une amitié. Եվ ինձ թվում է այնպիսի մի ձեռնարկեր, որի ուրեմն որպես խաղադրույք, ուրեմն նականու, ինչպես կասեն ռուսերեն, դրված էր բարեկամության ուրեմն այդ շահարկման կարևորագույն գործընթաց. L'esprit d'entreprise et l'amitié, voilà la clé du succès. Հավասիկ ձեզ բարեկամության ոգով տոգորված երկու այրեր միացան եւ արդյունքում ունեցանք այսպիսի հաջողված ձեռնարկ.
Mais ils ne se sont pas arrêtés là et amener des touristes en Arménie, c'est bien, mais ils ont aussi le souci de veiller à leur accueil et c'est pour ça qu'ils ont pris l'initiative de créer l'Hôtel Europe, qui était tout un symbole à l'époque, qui était le cap que se fixait l'Arménie. Բայց ուրեմն չբավարարվեցին այս երկու այրերը միայն այն իրողությամբ, որպեսզի կազմակերպեն զբոսաշրջիկների Հայաստան գալով միայն, այլ ավելի հեռուն գնաց նրանց մտահղացումը, նրանք անգամ լծվեցին այն գործընթացին, թե ինչպես հոգան Հայաստան իրենց կողմից ուրեմն բերված զբոսաշրջիկների կեցության հարցերը այն աստիճան, որ այդ ցանկությունը մարմնավորվեց, նյութականացավ եւ այսօր արտահայտվեց արդեն Եվրոպա հյուրանոցի արկայությամբ մայրաքաղաք Երևան։ Et c'est ainsi que l'Hôtel Europe, que dirige son manager en bon français, M. Tartarian, fête aujourd'hui son 10e anniversaire. Եվ այդ ձեռնարկի արդյունքում, որպես արգասիկ, Եվրոպա հյուրանոցը եւս այս հանդիսությունների ուրեմն մասնակից ղեկավարությամբ իր մենեջեր պարոն Նուբար Թաթարյանի այսօր տոնում է նաեւ իր ստեղծման գոյության 10-րդ տարելից։ Mais l'amitié, c'est un échange, et si l'Arménie se réjouit d'accueillir les Français maintenant par dizaines, voire centaines de milliers, il était tout aussi important d'ouvrir les portes de la France aux Arméniens, et c'est l'objectif de l'agence Executive Travel, qui est l'agent général des ventes d'Air France KLM ici en Arménie. Բայց ուրեմն սա էլ բավական չեղավ, որովհետև մարդիկ մտածեցին նաև այնպես անել, որպեսզի Հայաստանից եւս դեպի Ֆրանսիա ապահովեն մարդկանց ուրեմն երթևեկը, տեղափոխությունը, եւ արդյունքում ծնվեց նաև executive travel գործակալությունը, որը ուրեմն հանդես է գալիս որպես Air France եւ KLM ավիաընկերությունների ավիատոմսերի վաճառքի բացառիկ ներկայացուցիչ։ Executive Travel fête elle aussi son 10e anniversaire. Այսօր առիթներից մեկն է հանդիսություններով ծանրաբեռնված երևի թե այսօրվա, նաեւ Executive Travel գործակալության հիմնադրման 10-ամյակն է։ Pour un anniversaire, il y a des cadeaux. Եթե խոսվում է տարեդարձի մասին, բնականաբար ենթադրվում են նաև ընծաներ։ Et l'Hôtel Europe a été gâté puisqu'il en a déjà reçu 2. Իսկ Եվրոպա հյուրանոցը երևի թե մի քիչ արդեն ինչ ասեմ, 3 են տվել, որտեղ երկու այսպիսի լավ նվեր արդեն իր տարեդարձի առիթով ստացել է։ D'abord, il s'est vu décerner le prix de l'excellence 2013 par TripAdvisor. Ուրեմն այս տարի արդեն TripAdvisor այդ ձեռնարկության կողմից գերազանցության ուրեմն ինչ ասեմ որակավորում է ստացել Եվրոպա հյուրանոցը։ Et l'agence Booking.com lui a attribué la note d'excellence de 8,3 sur 10 pour ses services. Իսկ Booking.com ձեռնարկության կողմից նախանշված 10 բալանոց, 10 միավորանոց գնահատման, ուրեմն ընդհանուր գնահատման այդ սանդղակից 8.3 եւս գնահատման արժանացել է Եվրոպա հյուրանոց։ Mais un anniversaire, ce sont non seulement des cadeaux, un anniversaire c'est aussi une fête. Տարեդարձը ոչ միայն ընծաներով է սահմանափակվում, տարեդարձ նշանակում է նաև տոնակատարություն։ Et c'est pour ça que Varouchane Sarkissian et Léon Baldessarian ont voulu fêter ces 3 anniversaires, 25 ans de Savan Seberatour, 10 ans d'Hôtel Europe et 10 ans d'Executive Travel, à l'occasion de l'arrivée en Arménie du Beaujolais nouveau. Եվ երևի թե առիթը այնպես եղավ, որ երկու այստեղ ներկա գտնվող հարգարժան պարոնայք որոշեցին այս բոլոր հանդիսությունները միավորել եւ այսօր այսպիսի մի օր հանդիսությունների Սաբերատորի ուրեմն 25-ամյակ Եվրոպա հյուրանոցի եւ Executive Travel-ի 10-ական ամյակն էր։ Այսպիսի ուրեմն մի հիշարժան օր է այսօրվա օրվա խորհուրդը։ L'arrivée du Beaujolais nouveau, c'est chaque année
l'occasion d'une fête en France et dans le monde entier. Եվ այս տարի նաև հավելվեց նաև Բոժոլե Նուվո ուրեմն գինու ուրեմն հանդիսությունը, որը իդեպ Հայաստանում անցեկացվում երկրորդ անգամ, իսկ Ֆրանսիայում դա մեծ ուրեմն ճանաչում համարում ժողովրդավարություն, ժողովրդականություն վայելող տոնակատարություն։ Le Beaujolais nouveau, c'est une exception française. Բոժոլե Նուվո այդ գինին դա մի ֆրանսիական բացառիկ ուրեմն բացառիկություն է, այսպես ասեմ։ C'est un vignoble que l'on cultive sur les coteaux de la Saône, au nord de Lyon. Ուրեմն սա այն խաղողա տեսակն է, որի վազերը հիմնականում աճեցվում են Լիոնից ոչ հեռու Սարահարթային այդ լանջերին, L'un des plus anciens vignobles de France, puisqu'il remonte jusqu'au Moyen-Âge. Սա ուրեմն ամենահին խաղողագործական ավանդույթներով հարուստ վայրն է, ինչու, որովհետև նախարմատները հասնում են ընդհուպ մինչև միջնադար։ Et qu'il doit son nom à la fille du roi de France, Louis XI, la comtesse Anne de Beaujeu, qui a donné son nom au comté du Beaujolais. Եվ երևի թե անունով էլ ուրեմն պարտական է Լուդովիկոս 11-րդի դստերը, արքայադուստր Աննա ուրեմն գեղեցկության համար բել, որի արդյունքում գինին ևս ստացավ այդ անունը Beaujolais։ C'est un vin pressé, un vin qui demande d'être bu rapidement, quelques semaines seulement après les vendanges. Un vin primeur. Սա այն գինին է, որը ուրեմն քաշվելուց հետո էլ հապաղել չի սիրում։ Սա այն գինին է, որ մի անգամ պատրաստ լինելուց հետո ամիջապես պետք է խմվի։ Հայավարի եթե ասեմ, մաճառի ավելի ազնվականացված տարբերակ։ Depuis 1951, le Beaujolais nouveau est labellisé. 51 թվականից սկսած Բոժոլե Նուվո գինին արդեն պիտակավորված ուրեմն տարբերակով է հանդես գալիս, որպես պիտակով հանդիսացող առաջին կոչեցյան գինի։ Et son arrivée dans les cafés, les restaurants et dans vos verres est très strictement réglementée. La date d'arrivée est fixée au 3e jeudi de novembre. Եվ իմիջայլոց սպարման ժամկետը եւս, այսինքն վաճառքի բաց թողնման ժամկետը եւս խստագույնը սահմանված է Le 3e jeudi de novembre. նոյեմբեր ամսվա 3-րդ խստագույնից պահպանվում է այդ կարգը։ Բոժոլե Նուվոն հայտնվում է Փարիզյան ֆրանսիական սրճարաններում եւ ռեստորաններում յուրաքանչյուր տարի նոյեմբեր ամսվա 3-րդ հինգշաբթի օրը։ Ainsi en a-t-il été décidé en 1985. Այսպիսի որոշում կայացվեց 1945 թվականին։ Par décret gouvernemental. Իմիջայլոց այդ որոշումը կառավարության որոշումով կայացված որոշում։ Et partout en France, vous verrez fleurir sur les vitres des cafés et des restaurants la petite affiche « Le Beaujolais nouveau est arrivé ». Եվ ամենուր այս օրերին Փարիզյան սրճարաններում եւ ռեստորաններում այդ փոքրիկ պաստառի վրա հագցված է, որը ազդարարում է Beaujolais Nouveau գինու գալուստը։ Et c'est un événement dans les cafés, les restaurants, les brasseries, à Paris bien sûr, mais en particulier à Lyon où il a son berceau. Ուրեմն Փարիզի բոլոր սրճարաններում եւ մանավանդ Լիոնի եւ գարեջրատներում, չմոռանանք դա նշել, ու նաեւ մանավանդ Լիոնում, Լիոն, որովհետեւ Լիոններ հենց Beaujolais Nouveau այդ գինու օժանը։ Et il accompagne avantageusement une entrecôte ou une saucisse lyonnaise. Եվ բնականաբար գինին մատուցվում է ուրեմն շատ հյութալի, հյութեղ ֆրանսիական խոհանոցին ուրեմն հատուկ ուրեմն մսից պատրաստված կերակրատեսակով անտրեկոտ են ասում այդ չալաղաջ ասեմ, հա, մեր հայավարի, ուրեմն հատուկ ֆրանսիական նրբահամ սոուսներով համեմված։ Mais c'est un événement dans plus de 120 pays du monde aussi. Բայց Beaujolais Nouveau գինու այս հանդիսությունները
չեն սահմանափակվում միայն Ֆրանսիայում, սա այն հանդիսություններն են, որոնց աշխարհագրությունը արդեն ընդարձակվել է, այն աստիճան, որ 120 երկրներում աշխարհի Beaujolais Nouveau այդ գինու, ուրեմն ինչ ասեմ, տոնակատարությունները նշվում։ 120 pays où, grâce à Air France, le Beaujolais Nouveau est au rendez-vous du 3e jeudi de novembre. Ասեմ 120 երկրներ, որտեղ այդ գինին ուրեմն առաքվում է եւ ուրեմն ներկայացվում ուրեմն սպառողների ուրեմն ինչ ասեմ, համտեսին շնորհիվ Air France ձեռնարկությունների այդ տարբեր ուղղություններով կազմակերպած ավիաչվերթների։ C'est un grand succès commercial puisque la France exporte presque 50% du Beaujolais qu'elle produit. Սա առևտրատնտեսական առումով բավականին շոշափելի, ուրեմն ձեռքբերում կարելի է համարել, ինչու, որովհետև Beaujolais ուրեմն գինու գրեթե 50%-ը Ֆրանսիան արտահանում։ Les pays les plus gourmands sont de très loin le Japon, les États-Unis, l'Allemagne et le Royaume-Uni. Եվ ամենահամադամասեր երկրները Beaujolais Nouveau-ի, ուրեմն բավականին հետաքրքիր աշխարհագրություն են սկսած Ճապոնիայից, անցնելով Միացյալ Նահանգներ, Գերմանիա եւ Միացյալ Թագավորություն։ Et aujourd'hui, le Beaujolais Nouveau est l'invité de l'Arménie. Իսկ այսօր արդեն հրավիրյալի կարգավիճակով երկրորդ անգամ Հայաստանում հանդես է գալու նաև Beaujolais Հայաստանում։ Et il fera les délices des invités de Léon Bagdasarian et de Varoujan Sarkissian. Այն աստիճանի, որ պարոն Վարուժան Սարգսյանի եւ պարոն Լևոն Բաղդասարյանի հյուրերը բնականաբար պիտի ըմբոշխնեն այդ համեղ ըմպելիք։ Et je les remercie très vivement de leur initiative parce que le Beaujolais Nouveau, c'est en quelque sorte un ambassadeur de la France à l'étranger. Եվ ես այս առումով իմ շնորհավորանքները երկու պարոններին այստեղ ներկա, որտեղ իր ուրեմն բաժին մասնակցությամբ Beaujolais Nouveau-ն եւս կարող է ստանձնել Հայաստանում Ֆրանսիայի դեսպանի կամ դեսպանորդի դերակատար։